Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Լավ եք։ Ինչ սիրուն ա։ Ո՞ր ես գնում։ Նա գիմնաստիկ է, դե արի մի քիչ արագ անցնենք։ Պատրաստ ես Էվ։ Հագնվեցինք, փոխվեցինք, հիմա Էվիտան գնում է։ Արի։ Բարի օր, սիրելիներս, մեր վլոգը շարունակվում է, մեզ մոտ հաջորդ առավոտն է։ Ինչպես տեսնում եք, մեզ մոտ արևային, սիրուն, աշնանային առավոտ է։ Բարև։ Լավ ես, Էվիտա։ Ո՞ւր ես գնում։ Գնում ենք պոլիկլինիկա, որ պատվաստում են արել, հա։ Պատվաստում են արել Մանտու ու էդի պետք է հիմա պրովերկա անեն, գնա բալ։ Մամա, իդի նկարեմ։ Ո՞ր է նկարեմ։ Նայ, շատ սիրուն է, տեսեք, արև։ Իրականում լավ տաք եղանակ է այս երկու օրը։ Листики падают։ Լիլիթս հիվանդատանն է։ Գնա, հա, Լիլիթի պարտեզն է։ Դպրոց, սադիկ, տեսեք ինչքան սիրուն է։ Մի հատ գրեք, տեսնեմ ձեզ մոտ ինչպիսի եղանակներ են։ Տաք են, սառն են, աշուն ա, խորը, ցուրտ։ Հոկտեմբերի արդեն ամսի 9-ն է ու բավականին, նո, մի քիչ քամի կա, բայց համեմատաբար տաք է մեզ մոտ։ Չգիտեմ կադրը փոխանցում է թե չէ, բայց այնքան սիրուն են տերևները թափվում։ Ոնց որ հեքիաթից լինի։ Տեսեք ինչքան է տերևներ կան։ Էվա, մենք երկրորդ անգամ ենք դուրս եկել, որովհետև գնացինք ու տեղում պարզեցինք, որ 5-ից ժամի 7-ն են այդ պրովերկան անում։ Ու հետո մտել եմ խանութ, առևտուր եմ արել ու գնացել եմ հաց եմ պատրաստել, երեխան դաս էր անում ու նորից մենք, ինչպես տեսնում եք, դրսում ենք։ Վաղուց է ինչ լճի այս տարածքում չեմ եղել, աշխատանքային խիտ գրաֆիկի պատճառով ու քանի որ վաղուց տեսանյութեր չեմ նկարել, կադրերում չեմ երևացել, հետևաբար Утки, да։ Տեսեք ինչ սիրուն են։ Լողում են։ Այսպես, հիմա բարձրանամ։ Գնանք դեպի պոլիկլինիկա։ Ծառները ինչ սիրուն գույն են առել արդեն։ Վերցրեցինք սպրավկեն, ամեն ինչ նորմալ էր։ Ի դեպ, ասեմ, որ Էվիտան վախենում էր լիֆտից, հիմա իր կամքով ասում է, լիֆտով իջնենք առաջի հարկ ու ուզում եմ այդ վախը իր միջից կոտրեմ, հանեմ։ Հա։ Պատվերներ ունեի, ինչպես տեսնում եք, վերցրել եմ երկու գրքեր, որը Դեյմոն Զախարիդիսի «Нет, значит нет» գիրքն է։ Իսկ այս մյուսը Կարեն Խորնի իր ամենահայտնի «Невроз и личностный рост», «Борьба и самореализацию»։ Ինքը բավականին հաստ գիրք է ու որոշել եմ այս երկու գրքերը այս ամսվա ընթացքում կամ նոյեմբերից սկսեմ կարդալ։ Իսկ դուք գրեք, որևիցե մեկը կարդացել եք, թե ոչ, ինձ նույնպես շատ հետաքրքիր է։ Բարև, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ լավ եք ու բարի գալուստ նրանց, ովքեր նոր են միացել իմ ալիքին։ Ես Տաթևն եմ, ուրախ եմ ձեզ տեսնել իմ ալիքում։ Ես հիմա այս պահին գտնվում եմ Տարգովի ցենտրում։ Եկել եմ աշնանային մի քանի բան ինձ համար վերցնել, որի անհրաժեշտություն ունեի վաղուց ու ինչ եմ ուշ միանում, շատ վաղուց չեմ նկարահանել վլոգներ ու նաև կադրերում էլ չի երևում, քանի որ աշխատանքային խիստ գրաֆիկիս պատճառով չէր ստացվում, հա։ Ու անհետաքրքիր ինչ որ բաներ չի ուզում նկարել ու քանի որ դուրս էի եկել, որոշեցի միանալ ձեզ։ Ձեզ մաղթում եմ բարի հաճելի դիտում, իսկ ես փորձեմ գտնել այն, ինչի համար այսօր այստեղ եմ։ Ես տանն եմ, հասցրել եմ պատրաստել սալատ, այս միքս բանջարեղենով աղցանը, блинчики С мясом. С мясом։ Բարի ախորժակ։ Լավ եք։ Դիլ ինչ ես այսօր ստացել, կյանք։ 5։ 5, օ, պրիմ աղջիկ։ Հեչ ես բարի ախորժակ, իսկ ես անջատեմ ու մի քիչ երեխեքի հետ զբաղվեմ։ Օրերս։ Բարի լույս սիրելիներս, մեզ մոտ հաջորդ օրն են, երեկ չեմ հասցրել ցույց տալ գնումները, որ արել էի։ Այս մի տարբերակն եմ վերցրել, ինքը ձմեռային տարբերակ է։ Ունեմ իր գույնին համապատասխան կուրտկա։ Ինձ մնում է մի հատ երկար պալտոյին հարմար վերցնել, դա երևի նոյեմբերից հետո։ Իսկ երկրորդ տարբերակը արդեն կտեսնեք իմ ոտքերի վրա, այս տարբերակն է, որը որ ավելի շատ եմ հավանում իրականում։ Տեսեք։ Ու այս նոր լեգինսով, որը որ եւս նոր եմ ձեռք բերել ու եւս մեկն էլ պետք է վերցնեմ։ Ես դուրս եկա, ինչպես տեսնում էիք, պատրաստվում էի, հիմա հարդարում եմ արել, մազերս խուճուճ, այդպես թողել եմ ու գնում եմ Էվիտայի համար գիմնաստիկա, քանի որ հաճախում է, պետք է համապատասխան ֆորմա երեխային, գնում եմ դա վերցնեմ ու այսպես աշնանային սիրուն եղանակ է մեզ մոտ։ Красота։ Ուր ես գնում։ Գիմնաստիկա։ Հա, լավ այնտեղ։ Да։ Բա ինչ ես դու տենց սիրում։ Մաման։ Ինչ։ Մաման։ Մամային ես նման, դրա համար սիրուն ես։ Հա։ Կյանք։ Մենք գիմնաստիկա ենք։ Լիլիթը առաջ անգամ է գալու։ Я нет. Էվիտան չէ։ Կանգնի նկարեմ։ Էվիտայի ֆորման պատվիրել եմ վաղն է գալուս, Լիլիթը ունի։ Սիրելիներս, մեզ մոտ հաջորդ օրն է, առավոտ շուտ։ Ես երեխային ճանապարհել եմ ու սրճում եմ, որովհետև պատրաստվում եմ տանից դուրս գալ ու ինչպես տեսնում եք, ծաղկի սրահում եմ գտնվում, ինձ համար ծաղիկներ եմ փնտրում։ Երեխեք, տեսեք ինչ սիրուն աշուն է։ А это я. Նկարեմ։ Так. Не знаю, вообще он будет или нет. Դե ինձ սիրելիներս, եկեք այստեղից էլ ձեզ հաջողություն մաղթեմ։ Շնորհակալ եմ մինչև վերջ դիտելու համար։ Ինչպես տեսնում եք, մենք պատրաստվում ենք ընթրել։ Մեզ բարի ախորժակ։ Իսկ ես մաղթում եմ օրվա լավ շարունակություն։ Եղեք լավ, առողջ, երջանիկ, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով։ Пока-пока։